Այնպես տպավորություն ա, դու քնում ես կանալիզացիայի մեջ, ահա որ։ Խաղաղ Դոնի 27 շենքի բնակիչները 3 տարուց ավելի է պայքարում են առնետների ու գարշահոտության դեմ։ Հին կոյուղատար ու ջրատար խողովակները ծակծկվել, պայթել են, շենքի նկուղը վերածելով գարշահոտ ճահճի։ Հոտը, ջուրն էլ, խոնավությունը լրիվ, առաջի հարկը լրիվ խոնավ։ Բաքս եմ քաշել, բաքսը չի տաք ա, եթե գետինը խոնավ ա, ջուր ա դուրս տալիս, ոնց կարելի ա։ Ջուրը լրիվ քաշվել ա, դիվանի հետևը պոկված ա, բետոն ենք արել։ 10 շքամուտքով 9 հարկանի այս շենքում 200 ընտանիք է ապրում։ Ամեն առավոտ տան դուռը բացելիս մարդիկ լեղաճաք են լինում։ Լյուցիֆեր։ Կատուն Լյուցիֆերը իր ընկերների հետ որսում է առնետներին ու շարում դռների դիմաց։ Տիկին Ռիտան 5-րդ հարկում է ապրում, բայց առնետներն այնտեղ էլ են հասնում։ Էսի գնում ա անդեղից տեղից իրան ուտելու բան ա գտնում, բերում ա դնում ա պադիեզդի հարկերում, կեղտոտում են։ Կատուները այնքան կռիզներ են բերում հենց մեր դռան մոտերքը, որովհետև լիքն ա։ Էս պադվալի հոտած ջրից, հոտից չենք կարողանում շնչենք։ Մի 7-րդ հարկում։ Մինչև 7-րդ հարկ։ Այո, իհարկե, մինչև 7-րդ հարկ։ Ասում եմ, ազնվությամբ իմ դռան մոտ, հարևանի դռան մոտ սատկած կռիզները, այտենց ամեն անգամ։